Բարին լինի ձեզ, Ժողովուրդ ջան, նորից մենք հանդիպեցինք, նորից հետաքրքիր հարցերի շուրջ մենք զրույցներ կունենանք, բայց նախորդ միջև սկսելը, զանգերի պատասխանել, ես կխնդրի այնպեսի հարցեր տվեք, որ բոլորին դա հետաքրքիր լինի, որպեսի ես կարողանամ խրատ տալ, ելք տալ, ուղղություն տալ, որ շատերի մոտ դա այդ հարցերը կլինի, դե խիստ անձնական հարցերով մի տվեք, որտեղ ոչ մեկի հետաքրքիր չի, ոչ մեկի անձնականը։ Եվ հարցրել կար, եթերային չէ։ Եթե հարց ու կեսուր իրար հետ վիճում են, ես ոչինչ չեմ կարողանալ։ Եթե մարդ ուզում է քանի տարի ամուսնացել է, զավակ չի ունենում, ես չեմ կարող ոչինչ անել։ Նման հարցերը անհատական է։ Աստրոլոգիան յուրաքանչյուր հարցի իրավունք ունի պատասխանելու։ Յուրաքանչյուր հարցի, երեխա կլինի, չէ լինի, բայց անհատական գառասկոպները զույգերի առանձին անպայման նայվում է, որ ումից է, որ երեխա չի լինում, ով է մեղավոր, որ կողմից է դա գալիս և ինչ պետք է անեմ։ Եվ այստեղ երեխայի հարցը, որտեղ շատ է ինձ հարցում, ես կուզենամ հիմա անմիջապես այդ հարցին պատասխանել, դա իմ տեսակետն է, բայց ես իմ տեսակետը երբեք ոչ մեկին չեմ պարտադրում։ Ես այդքան էլ համաձայն չեմ արհեստական բեղմնավորումներին։ Առանց դա ամբողջ աշխարհը կործանման է գնում տգիտության, արհեստական ամեն ինչի, տեզերական, տիրոջ, օրենքի խախտումներից ելնելով։ Որ Սառան 70 տարի երեխա չէր ունենում, իր, տեսեք, արհեստականի մասին աստվածաշնչը ոչ մի տեղ բան չկա գրած։ Իր ծառայից երեխա ունեցավ, որ սերունդը շարունակի, հետո ինք ունեցավ երեխա։ Ճիշտ չի, ես չեմ կարող, ըտեղ ես բացահայտ հիմա ամեն ինչ ասեմ, ձեզ բացահայտ ասեմ, մենք չգիտենք այդ ում սերմը կլինի, որից պետք է երեխա ծնվի։ Հիմա մարդը կասի, ես ուզում եմ երեխա ունենամ, ունեցի շատ լավ բան ես անում, հրաշքն է, բայց շատ դեմ եմ արհեստական երեխա ունենալու, շատ դեմ եմ կեսարյանով ունենալու, որտեղ լինում է բացառություններ, որ իրոք չի կարողանում ունենալ բնական ձևով կեսարյանով, բայց հիմա արդեն համատարած է գնում, որտեղ շատ մայրեր, որ հարցնում եմ, ինձ գրում են, որ օրը երեխա ունենամ, որ լավ լինի, ասում չի դու ի վիճակի չես, ասում եմ հավես չունեմ, հավես չունի երկունքի ցավեր տանելու, տակնելու, ուզում եմ անպայման արհեստական լինի, կեսարյանով լինի, ես էլի ձեն չեմ հանում, ասում քո իրավունքն է, բայց եթե հարց ես տվել, ես էլ պետք է պատասխանեմ, նրանից հետո ընտրությունը քոնն է, ոնց կուզես կանես։ Բայց այնքան շատ է լինում, որ 3 տարի, 7 տարի, 12 տարի երեխա չեն ունենում, հույսները կտրած ու գնում են արհեստականի, բայց քանի անգամ անում են ու չի ստացվում, ծրագիրը գալիս է համբերի, սպասի ու հանկարծ երեխայ է լինում, տարիներն անցնում են։ Տիրոջից է, ու այսպեսի բան էլ ասեմ, այն երեխաների մասին խոսացենք, որտեղ դա իմ համար ահավոր խոցելի է, իմ ամենահուզիչ ու խոցելի հարցն է, որևից է երեխայի մասին ինչ-որ մի բան ասելը, այդ մանկապարտեզներ, դպրոցներ ու անչափած երեխաները, որ ծնողները ծեծում են, իրենց կանքն են թելադրում, շատ վատ բան է դա, շատ։ Սերունդը հիվանդոտ ու կոմպլեքսավորված կմեծանա, բարդություններով կմեծանա, չի կարելի երեխային անդադիտողություն անել ու շատ տեղեր եմ կրկնում, հաշվի նստեք, կարծիք հարցնեք ձեր երեխաներից։ Այսպես, հետո ասիմ սել, մորացայ, եթե մարդուն երեխա տրված չի տեզերքից, այնքան խնդրում է երեխա, շատ եմ ուզում, շատ եմ ուզում, արհեստական ձևով, թեկուզ որ լինի, որտեղ Տեր ամեն ինչ լսում է և տալիս ամենքին, գիտի որտեղ, երբ, ինչքան, ինչ տա, դե որ շատ ես խնդրում, առ, տալիս է, ու հետո խնդիրներ ա լինում, հիվանդոտ են երեխաները ծնվում։ Դա շատ լուրջ ու շատ բարդ հարց է, շատ լուրջ ու շատ բարդ ու շատ խոցելի։ Դրա համար ինչ երեխայի հետ կապված է, թողեք տիրոջը, եթե Տերը կամեցավ, ձեր երեխան կծնվի, ինքը պետք է ծնվի առողջ, հաջողակ, լուսավոր և բարի, դա ծնողներից է գալիս,
ուղղակի երեխա ունենալ, 42-35 տարեկան մարդ ուզում է երեխա ունենալ։ Լինում է, հիմա ամեն ինչ էլ անում են, գիտությունն աստիճանը զարգացել, որ լինում, այո։ Բայց հետո արդեն դու մեծանում ես, դառնում ես 50 տարեկան, քո երեխե մի տարեկան, ըստեղ հոգեբանությունն է արդեն։ Այն էլ հիմիկվա ժամանակաշրջանում, որ ամեն ինչ արագ գնում է, ժամանակը մտածելակերպը մարդկանց փոխվել է և փոխվելու է, հատկապես 24 թվականին։ 50 տարեկանի տրամաբանությունը մի տարեկանի տարբեր է, հետո մարդը հոգնում է, բայց մարդն իր երեխեն է ուզում, էս էլ է պատասխանելու բան, ինք ուզում է երեխա ունենա, եղբոր, աղբոր, եղբոր, քրոջ, երեխաներ կարող է պահի, խնամի, այնքան կա երեխաներ կարա վերցնի, խնամի, պահի, մանկապարտեզներում աշխատի որպես մայր, շատ պատասխաններ կա այդ հարցերին, թողենք տիրոջը, դուք ինքներդ գիտեք, որոշեք, որտև ելի կրկնում եմ, այդ հարցերին աշխատել եմ, խուսափ եմ, որտև ինձ համար շատ խոցել է, և խուսափում եմ նաև, որ հարցին տալ աղջիկ ունենամ, թե տղա, ես չեմ որոշող աղջիկա, թե տղա, չնայած աստրոլոգիան ցույց տալիս է, էլի թողեք տիրոջը, այսքան, հիմա ես որոշել եմ, ամեն հաղորդմանը ամեն ամիս ավելի շուտ, հիմա մենք գտնվում ենք փետրվար ամիսը ջրհոսնա, մի փոքրիկ տեղեկություն տամ ջրհոսներ են, հետո ձուկը կմտնենք ձուկ կենդանակերպ, ձկան համար կասեն, հիմա ջրհոսներին ու հիմնական վերսել եմ այն բնավորության գծերը, ինչը որ բոլորին դա կվերաբերվի ու ջրհոսներին է, ու քանի որ հիմա ջրհոսում ենք, ջրհոսի կենդանակերպի նշաններ ինչպիսին կա, ու պլուտոնը, որ արդեն ջրհոսում է, ու ջրհոսի դարաշրջանում են գտնվում, այս ինչը որ հիմա կասեմ, այդ վերաբերվելու է բոլորին ու աշխարհին, որ մարդիկ աշխատեն այդպեսին լինեն, որտև այդ կենդանակերպը անհատ, անհատ բոլորի վրա ազդող է, ջրհոսները շփվող են, ու հիմա էլ հենց տալիս է շփում մարդկանց հետ, հիմա հին ու նոր ընկերներ, մարդիկ, ծանոթներ իրար հետ հանդիպելու են, մաքրման և ընտրության շրջան է համարվում, որ մենք պետք է ընտրենք, ում հետ շփվենք, ջրհոսի խորհրդանիշը պապի կա երկու թասիկով ջուր է լցնում վերևից, ու օդի նշան է համարվում, շատերը գիտեն ջրհոսը ջրի նշան է, բայց օդի նշան է, այդ ջուրերը անմահական և կենդանի ջուր է, կենդանի և ժիվայ մյորտվ է, անմահական և մեռած ջուր է համարվում, որ վերևից լցնում է պապի կթասիկով, ու այդ ջուրը պետք է անպայման հոսի, եթե փակ եղավ, ջուրը կմնա, տես կփթի ու կնեխի, ինքը հոսելու տեղ չունեն, այսինքն ջրհոսները բոլորին փակ տեղեր չի կարելի և աշխատել և ապրել, անպայման պետք է շփվեն մարդկանց հետ, և անդադ մասենք այնպես է հանգամանքները, որ գրասենյակային աշխատանքներ է լինում, կա ու այնպես է, որ տնից չի կարողանում դուրս գա, պատշգամբից դուրս նայ, պատուհանից դուրս նայ, որ ինքը օդ շնչի, անպայման օդը պետք է տեսնի, երկինքը վերևը նայ, որ դեպրեսիաների մեջ չընգնի, զգայուն են շատ ջրհոսները, խոցելի են և խոցելի են, և ջրհոսները երկարակյաց են, երկարակյաց են, բայց իրենք են իրենց կյանքը կարճացնում, իրենց մտածելակերպով, միակ ջրհոսն է, որ շատ-շատ թույլ կետեր անում օրգանիզմում, բոլոր մարդիկ, ովքեր գալիս են այս աշխարհ, բոլորս էլ թույլ կետեր ունենք, ես այդպես եմ ասում, եթե ճիշտ չեն մտածում, ճիշտ չեն ապրում, և այդ կետերն արթնանում են ու տալիս են հենց այդ հիվանդությունները, դրդապատճառներն է, որ տալիս է հիվանդություն, ջրհոսների մոտ նյարդային համակարգն է հիմնականը, անոթներն է, ամբողջ կրծքավանդակն է, նաև շատ ջրհոսներ կան, որ միգրեն ունեն, ու հակառակ նշանը առույցն է, որ հենց ողնաշարն ու սիրտն է տալիս, որ ջրհոսների մոտ էլ է դա ասվում, դա էլ անվարտաբանությունից է լինում սովորաբար մեջքի հարվածները, խոցել են մտերիմներ, ջրհոսները մտերիմներ չեն ունենում, բայց բոլորը կարան շփվեն, որովհետև չեն վստահում ոչ մեկին, հետաքրքիր են, որ իրենք ձգում են, իրենց ձգում են այն մարդիկ, ովքեր անհավասարակ կշիռ են, իրենք էլ ինձ դրանց չեն ընդունում, բայց ինչի համար ջրհոսի մոտ հենց անհավասարակ կշիռ մարդիկ հանդիպում, այստեղ ասում, գտի ինքդ, բացատրի, եթե դու ամենագետ ես, որտև ջրհոսները շատ շատ զորեղ ինտուիցիա ունեն,
իրենց ինտուիցիայով կարող են զգալ եւ անկեղծ խորհուրդներ տան, անկեղծ առանց շահերից ելնելով։ Խոհեմ արարքներով մարդիկ չեն սիրում ու ովքեր անհավասարակ կշիռ են եւ անխոհեմ արարքների ընդունակ մարդիկ են, դրանք ջերոստների ընկերները չեն։ Նրանք ռեալիստ են, ձգտում են աշխարհը փոխել դեպի լավը, եթե կարողացան, որտեղ հիմա դարաշրջանն է, որ հիմա բերում է դեպի լավ են գնալու ու մեր Հայաստանի վիճակը գնալով լավ է լինելու։ Մի փոքրիկ շրջանը մեզ տված մինչև սեպտեմբեր վերափոխվելու, այս ինչը որ ասեցին մարդիկ, ովքեր անխոհեմ են ու անհավասարակ կշռեն, այդ մարդկանց պետք է մենք մաքրենք, մեզանից հեռացնենք։ Սիրում են սովորել, այո, դրա համար են միշտ ասում, գիտելիքի ժամանակաշրջան ենք մենք ապրում, ինչքան կարդաց ոչ թե կոմպյուտեր, այդ հեռախոս, ինչքան գիտելիք ձեռք բերես, այնքան դու կշահես, իսկ գրագետ մարդուն ոչ ոք չի կարա մանիպուլյացիայի ենթարկի։ Ֆանտազիայով լցված են, ձգտում առաջ գնալու, եթե աշխատասեր եղան։ Զարգացած ինտուիցիա ունեն, նրանց բնորոշ է հանկարծակի դրամատրության անկում, մեկ էլեգանտ է լինում, մեկ անփույթ։ Ես այստեղ փլոշ եմ ասում, մեկ էլ տեսան ինձ փլոշ կարող են իրենց պահել, ինքնակառավարումը պակասում է իրենց մոտ, պորտկող են, իմպուլսիվն են, պահիտակ կարող են մարդ ունենց բաներ ասել, որ վիրավոր են, որտեղ իրենց թվում է, որ իրենք ամենից գիտեն, իրենք միշտ ճիշտ են, ու շատ սուր քննադատում են, որ այդքան ճիշտ չի, այստեղ արդեն առույցն է խոսում։ Աչքի ընկնող են իրենց տաքարունությամբ, ձանձրալի պարտավորվածություն չեն սիրում։ Եթե ինչ-որ մի բան անդադ իրան պիտի ասես, որ սա դու պիտի անես, դու պիտի անես, ու դա ձանձրալի է, ինքը չի սիրի դա։ Իրա ջերմոսի բացասական գծերն են համառեն, կարճած են ապագայից, չեն սիրում կանոնների հետևել, անկախատեսելի են, սպասում են մտերիմները, արգելքներ, սահմանափակումներ, չկիրառեն։ Բարդ նշանին, մշտապես փնտրտուքի մեջ են, ներքին կոնֆլիկտներով են, նորություններ լսող, ու ես ընդհանրապես այդ ընդհանուր, որ ասում են, այս կենդանակերպ, այս կենդանակերպ է լավ, ես դրանք չեմ ասում, որտեղ դա այդքան ճիշտ չի։ Դու պետք է հստակ իմանաս, դու իրոք ես նշան ես, որ քեզ համապատասխանիս է, ուղղակի շատ սահմանափակ ասեմ, բոլոր տարերքներով իրար հետ են լավ, ասենք օդի նշաններն իրար հետ, ջրի նշաններն իրար հետ, կրակի նշաններն իրար հետ, մի փոքրիկ ուղղակի ստեղից էլ ասեմ ու վերջացնենք, կշրկների, խեցկետիների, երկվորակների հետ են ջրհոսները լավ լինում, որտեղ միակը կշրկնը ջրհոսի կամակորությունները իրան ընդունելով, հասկանալով իրան ներքին, իր հետ կարա լինի հանդուրժող եւ ապրեն միասին։ Ովքեր կարողանում են հանդուրժել, դրանք կշրկնեն ու հասկանալ ջրհոսներին։ Իսկ երկվորակներն էլ ավելի շատ իրենց հարազատ են գտնում ջերհոսի մեջ, երկվորակներն ավելի իրենց հարազատ են զգում, այտենց մեր վարչապետն ու իր կինը, ջերհոս եւ երկվորակ։ Տեսեք, ես վերջի համատեցուն եմ, երկուսն էլ օթի նշան են ու բազմազավակ ծնողներ են իրենք համարվում։ Այսքանը։ Հիմա զանգերին կպատասխանենք, տեսնենք ով ինչ հարցով է մեզ դիմելու։ Բարև ձեզ։ Ողջույն Տիկին Լուսա, ձեր հաղորդաշարին ևս ողջույն։ Հա, շնորհակալ եմ զանգի համար, Լիլիթ ջան։ Լիլիթները միշտ սիրո կարիք են ազգում, հիշի, միշտ։ Դուք եկել եք այս աշխարհ սիրելու ու սիրվելու, ու ձեր սիրած ընկերն էլ ձեր կողքն է, էլի ոնց որ չհավատաս, ասես չգիտեմ սիրում եմ թե չեմ սիրում, անդադ փնտրտուքա Լիլիթների մոտ լինում, որպեսզի այդքան տխուր թաղցոտ կյանքը չանցնի, դու առաջին հերթին շեշտը դիր քո աշխատանքի վրա, սիրի մասնագիտություն, սիրի աշխատանք ու փող աշխատի։ Եվ այդ փողը շատ լավ կլինի շրջակայության համար, որտեղ ես այդ խորհուրդը շատերին եմ տալիս, շատ շատերին եմ տալիս։ Գոնե մեկ շաբաթով շրջակայեք քո սիրած մարդու հետ։ Հիմա ինձ ասա քո տվյալները ամսաթիվ, տարեթիվ։ Ա, դու Հայաստանից գնում ես, դու էլ գնացիր։ Դե
Ճիշտն ասած, ես ուզում եմ մնալ Հայաստանում, այնպես չի որ ամեն դեպքում այսպես աշխատանքի բերումով էլ դրսում եմ, այսպես չի կարող։ Դե հիմա ասեցի, հլո չեմ նայել քո կարասկոպը։ Ա, երկվորյակն ես։ Երկվորյակ։ Ա, տեսա։ Մի քիչ շատ ես խոսում։ Կոլուսին էլ ա երկվորյակում։ Ես հիմա ինչ տեսա քո գառասկոպում, Լիլի ջան, դե լավ աղջիկ ես դու, անմիջական մարդ ես, իրոք փնտրտուկները շատ ա քեզ մոտ, քո սահմաններն ունես, սահմանները չես անցնի, բավականին դրական ագրեսիա ես քեզ մոտ չտեսա, ուղղակի տեսա հակասություն։ Հակասությունը շատ ա, ճիշտ մտածում ես, սխալանում ես, քո սխալը որտեղ ա գտնվում։ Ես տես հիմա, ստեղ ոչ թե միայն քո անձնականի մասն ասում եմ, այլ թող ես քեզ ասելով շատերը վերցնեն, աշխատի անցյալը չհիշես։ Ինչքան դու քեզ մոտ կա դա, ինչքան անցյալը մարսը խեցկի տինում ա, ինչքան անցյալը հիշես, քչպորես, նախ առաջինը դու ստամոքսի խնդիրներ կունենաս ու կվերագրես սնունդին։ Այդպես չի, արդեն ինքը տեղը թույլ է, իրոք կարող է մի բան ուտես, քո վրա ազդի։ Եվ անցյալը անցյալը, քչպորելը դու առաջ չես գնա, էմոցիաները տխրությունը, կարող է ինձ մոտ էս բանը չստացվի, քանի որ խեցկետին ա, խեցկետինը ինքը ընտանիք ա, հենց հիմնականը ընտանիքի համար քո ապրումները շատ ա, և քո հայրական օջախի մասին ա, և քո Վեներատ էլ ա գտնվում երկվորյակ, ահա, 24 թվական է, քեզ համար շատ կարևոր տարի ա ու ոչ վատ տարի ա, որովհետև բոլոր երկվորյակներին սա վերաբերվելու ա, բոլոր անկախ սեռից ու տարիքից, քեզ էլ ա դա վերաբերում վերջապես, դա մայիսի 25-ն ա, մայիսի 25-ից Յուպիտերը կմտնի երկվորյակ ու բոլոր երկվորյակների մոտ իրենց կարգավիճակը փոխվելու ա, իրանց սոցումը, իրանց մտածելակերպ, ապրելակերպ, ու հենց այդ ժամանակ արդեն քեզ մոտ հարցը կբարձրանա, տարուկես ա տևելու դա, արդյոք ես կմնամ Հայաստանում, որտեպ ընտրություն ա սկսվում քեզ մոտ, թե կուս ասեց ոչ ոք չունեմ, չեմ ուզում, ես ստեղ ամեն ինչ ունեմ, սիրում եմ, կարգավիճակի փոփոխությունը դա ապրելակերպն ա մարդու լինելու, քո մտածելակերպն ա լինելու, մի գուցե հանգամանքներն էնպես լինի, որ դու երկիրը լքես, ես այնքան դեմ եմ, որ գնում են մարդիկ ստեղից, բայց տենց ա, մի գուցե քո ճակատագիրը այդպես ա եղել, իսկ աշխատանքին վերաբերվող էլ Մերկուրիդ քո հորթը, երբեք ամեն ինչի չհավատաս, քանի չես տեսե, չես շոշափել, աշխատանքդ էլ պետք է անպայման փող լինի, ուղղակի չէ, մարդկա աշխատում աշխատելու համար, սիրելու քեզ մոտ, պետք է աշխատավարձդ լավ լինի քեզ մոտ, որ դու կարողանաս ճամփորդես, որտեպ դու տուն ես սիրում, ընտանիք, ու քո տունը պետք է շատ սիրուն լինի, քո սենյակները պետք է շատ սիրուն լինեն, ու կահավորված լինեն, ու քո խոսքը դա, դու հարց տվեցիր ինձ, ինչի չի ստացվում, միգուցե քեզ մոտ չկա, կարման մարդու փոխվում ա, երբ երկիր ա փոխվում, ու ստեղն է աստիճաններ կան ու գրադուսները կա, քո Վեներայից ա, որ խստի վարկելված ա, որևէ գուշակի դիմել, որտեղ իրանց ամեն վատ ինֆորմացիան քո վրահավոր ազդելու ա, ու դու քո մտքով կստեղծես, ու դա կկատարվի ու կերևա, որ իրենք ճիշտ են, դրա համար դու լսի քեզ, լսի քո ձայնին, որովհետև ինտելեկտդ ունես, հիշողությունները ջնջի քո մեջից անցալի վատը, ու գնա առաջ, որովհետև քեզ մոտ բավականի լավ դրական բաներ սպասվում ա։ Շնորհակալ եմ, իրականում մտածում եմ գուցե լրիվ ոլորտ փոխեմ, լրիվ այլ ոլորտ, նոր ոլորտ։ Ինչ ոլորտ ա քեզ մոտ։ Մշակույթ կամ բիզնես, որտեղ ես իրավագետ եմ մասնակցություն, ճիշտ ասած, չնայած աշխատել եմ առողջապահության համակարգում տարիներ շարունակ, բայց ես քեզ իրավագետ չեմ տեսնում։ Դու գիտես քեզ մոտ ինչքան լավ սոցիոլոգիան կլինի, փիլիսոփա, սոցիոլոգիա, միջազգային հարաբերություններ, դրանք ավելի լավ կլինի, բայց արվեստի մեջ ինչ պետք անես արվեստի, ասա տեսնի։ Այդ տարիքներ են, չի, որ հիմա ինչ-որ նոր բան ճիշտ ա սկսել, սովորելներից։ Ինչ անես։
Մշակույթի հետ կապած երևի արդեն իհարկե ուշադարի քան առումով, ինչ որ նոր բան սովորել է, չեմ կարծում։ Ես չեմ տեսնում քեզ արվեստի մեջ մի բան, դու կարաս հոգեբանել լինես իմ միջալուց, բայց պետք չէ ժամանակակից հոգեբանությունը, որտեղ այդ մեր հայրենը չէ, հայկական չի։ Բայց դու հավես չունես ոչ մի բան, դու փող պետք ես, դու պետք կա փոստերում հավեսդ կորել, ա դու… Լիլիթ, պարզ կոնկրետ քո հարցի պատասխան ու տարիքից էլ ելնելով եմ ասում, դու փող աշխատի ու կարաս աշխատես, որտեղ քո Մերկուրին լավ էլ քեզ փող ա բերում, աշխատի փող վաստակի ու եթե հնարավորությունը կա երկիր փոխելու եւ ընդեղել, դու կարող ես փող աշխատել ու անձնականի կարգավորում քեզ մտակտա, ու ճամփորդի։ Խաղաղ ապրի, երբեք ոչինչ չծրագրավորես, որտեղ չի լինելու դա։ Ոչ մեկի ծրագիրը չի ստացվում, այն էլ հիմա։ Չի լինելու։ Հա, լուսնային հանգույցը չէր հոսումա, որ դու ինչ գիտես, քիչ գիտես, դու պետք է անընդհատ գիտելիք մտցնես, անընդհատ գիտելիք, գիտելիքը տեղամ, այդ դու ասում ես մշակույթ, արվեստ, իրավագիտություն, ամեն ինչ էլ քեզ մոտ կա։ Բայց այդ ինչը, որ դու ասեցիր, ոչ մի տեղ ես քեզ փող չտեսա։ Հիմա դու այստեղ պետք է աշխատես, որտեղ դու փող ունենաս։ Ես թող բոլոր բլիզնեսները, երկվորակները չմտածեն, որ իրանց է, այսինքն քեզ ա վերաբերում, քո մոլորակները, որտեղ ամեն ինչը մեղմ գնում ա քեզ մոտ, քո կյանք այնքան լավ նորմալ կդասավորվի, չնեղվես բացարձակ, չնեղվես։ Ուղղակի ինչ աշխատանք, ամեն ընկած ա իր Յուպիտեր եւ արև իրար վրա, հենց իրար վրա նստած ա, որ քո խոսքը պետք է արժեք ունենա ու քո աշխատանքը անպայման ինչ գործ ուզում ես արա, ինչ պետք է ներկայացնես, քո ներկայացնելուց ա կախված։ Եվ ինտուիցիա էլ լսի, որտեղ բավականին լավ ինտուիցիա ունես։ Այդպես։ Լավ կլինի, չնեղվես։ Իրոք չնի, ես տեսա, որ մեղ բաներ ա գնում, սպասենք միջև մայիսի վերջ ու կարդա ու զարգացի, Աստված քեզ օգնական, Լիլի ջան։ Շնորհակալ եմ, ես էլ, տեսություն։Ես զգացվի, ոչինչ, անկեղծ եղի, որովհետև ազատ եղի, ես տնավարի եմ խոսում, որ բոլորդ էլ չկաշկանդվեք։ Ձեզ միշտ լսում եմ, գիտեմ։ Ուրեմն մտիկ ին լույսա տան թեմայա ձեզ ծանոթ, ինչպես գիտեմ, մի լսել եմ հաղորդումներից, մենք էլ ենք բանկերի հետ ախվել այդ խնդրով, 2016 թվականին ենք վերցրել, կեսը մուծել ու ոնց որ բանկը վերցրել, բայց մի քիչ ոնց որ բան գործարքա կատարվել, մախինաչաներ են աղել, ոնց ասեմ, այդ հողում մենք էլի տուն ունենք, չգրանցված, իրանք դա չեն հաշվել, տունը ժամանակին ես որ եկել են գնահատել, դա չեն գնահատել։ Մերի ջան, հա, այդ ես հարցնում, նախ ես բանկետ ընդհանրապես խնդիր չեմ ունեցել, այդ որ ճշտաբնակարանի խնդիրը, բայց ոչ բանկետը, ես ընդհանրապես ոչ մեկին պարտք չեմ, անհատի հետա աշխարհույս սրիկաբար, սրիկավարի աշխարհույց ենք տուժվել ու մի քանի հոգի մենակ մենք չենք։ Հիմա ինձ ասա քո տարեթիվ, ամսաթիվ, ավելի շուտ տունը ում անունով ա ու ով ա գրել դա, ով այդ գործարքն արել։ Աստղայիս անունովա, ճիշտ ասած իր համար էլ էի ուզում, որովհետև մի քիչ խմիչքի հետ սեր ունի ու 40 տարեկանա չի ամուսնանում։ Ինքն է այդ գործարքն արել։ Հա, ինքն է արել։ Դե իր տարեթիվ, ամսաթիվ, ասա միայն շուշուտ խնդրում եմ, արա։ Ինքը կխմի։ Ինքը սխալ գործեր կանի, ասա մենակ չխաղա էլ հանկարծ, խաղամոլության չգնա, որտեղ էդ են նշանն, որ սիրում ա տենց բաներ։
Լավ չի։ Ես տեսա ամեն ինչ ինչից է գալիս այդ կորուստը բան։ Միայն ճիշտ գրագետ սրտացավ փաստաբանի միջոցով։ Այստեղ երևում է, որ իրավական հարցեր կա, երևում է, որ մանիպուլ, տղատել է խաբել։ Մերի ջան, տղատ խաբել է, Լուսինը ձկան մեջ ահա որ մանիպուլյացիա է տալի, ժառանգության կորուստ էլ է տվել։ Այս ամբողջ Հա, այս ամբողջը գնում է խաբեություն ու քո տղայի սխալ, ես առանց վատ լինելը ասում եմ, մամա ես, ես էլ եմ մամա, հիմար անմտացված գործողության պատճառով բոլորը տժվում եք։ Հիմա թողսա բոլորը լսեն, որովհետև շատ-շատ մեր հայ ժողովուրդը բնակարանների խնդիր ունենում, հիմ բանկերն էլ օգտվում են դրանցից ու խաբում են։ Բանկերը շատ-շատ են խաբում, հիմա էլ ահա որ ֆինանսական ավանտյուրաներ ա գնում, ահա որ ու ես ժողովրդին խնդրում եմ այս առիթեղը, որ ասեմ, չլսեք, չհավատակ ոչ մի ֆինանսական գործողությունների, որտեղ ահա որ խաբեությունը ինտերնետի մեջ գրում են, այսքան գումար գցի, հիմա այսքան կստանաս, հիմա այս, միջև անգամ պետական գրանցումներ, հարկադիր, խաբեությունը ահա որ, որտեղ ես գիտեմ արդեն քանի մարդիկ, քանի հոգի, որ բավականի մեծ գումարներ տուժվել են, 50,000 դոլարից գնում է միջև 250,000 դոլար։ Տուժվել են ու չեն կարողանա հետ բերեն, որտեղ ինչ-որ գրուպայա մի հատ, որոնք որ խումբա, որոնք որ կեղտոցտոր բաներ են անում, նաև բանկերն էլ են խաբում։ Հիմա այսպեսի հարց, քո հարցը կոնկրետ, դուք տունը հետ կվերադարձնեք, թե ոչ, ինչ-որ ըստեղ բաներ ցույց տալիս է դրական օգուտի, դրական, բայց փաստաբան պիտի գրագետ փաստաբան, եթե կուզենայս, ես կտամ մեր փաստաբանին, հրաշալի փաստաբան ունեն, գրագետ անվախ, և իրանք թիմով աշխատում են, ես համարը կտամ, դա Լևոն Բաղդասարյաննա, համարը կտամ, կարող է զանգտվել, կգրենք, իրան կդիմեք, հա, իսկ տղայիդ մասին էլ իրան բուժվել է պետք, միակ բանը հիմա իրա մոտ գնում է բուժում, ես ուզում եմ ասեմ քեզ, ինչ որ տեսնում եմ, դու մի գնա գուշակների մոտ, մի գնա, աստեղ երևում է, որ դու գնա, ես չեմ կարա դա չասեմ, աստրոլոգիան ամենից ցույց է տալի, իր փրարել են, որ լավ լինի, ավելի վատ է եղել, որտեղ կա խմիչք, ընդեղ կա անեծք, որտեղ կա խմիչք, խաղամոլություն, թմրամոլություն, ատեղ անեծքներ, կեղտոտություններ, կախարդություններ, այդ ձեր ընտանիքի մասին եմ ասում, այդ տենց բաներ կա լիքը, լիքը տենց բաներ կա, ու ժառանգության կորուստներ էլ, այս քո մեղքը չի, ուղղակի դու մամա ես, սիրել ես քո տղային, ու կուրորեն սիրել ես, ինքն էլ սխալ բաներ անում է, իրան պետք էր տուն տեղ ընտանիք ու երկու զավակներ իրան տրված է, նորմալ կարգին ընտանիք էր ունենում, ինքն իրա պահվածքով էլ այնպես է իրան պահել, մարսը ջրհոսում է, որ փոխանակ խելքը տա գիտելիքին, կերկրականություն առաջ գնալու, հիմար բաների ա տվել, բայց այդպես չէր էլ ուզում, ինքը տենց ստացվեց, որի շնորհիվ իրա շրջապատի կորուստ ա տալի, մարդիկ իրանից հեռանում են, ու բամբասկոտություն, զրպարտություն, այս հենց բաներ, այդ դրա միջոցով էլ առողջականի քայքայում, հիմա կոնկրետ հարց, ինչ անես, որպեսի տղա տես վիճակից դուրս գա, ամեն առաջին է բուժումն է, ինքը պետք գնա պարկի բուժման, գոնե, ստեղ 11-ից 16 օր, գոնե գնա պարկի, նու երկու շաբաթ, գնա բուժման, այրան մեջից այդ ամեն այդ աղբը դուրս գա, այդ եթե ինքը կարգավորվեց, հետո աղոթքների միջոցով էլ են դուրս գալի, հետը զրուցել են, կզրուցեն էլ, ինքը կսթափվի, որտեղ ինքը լավ էր գիտակցում է, որ սխալ բան արե, բայց նորից էլի գնում անկախ իրանից իրա ձեռքը գնում է խմիչքի։ Ես տեսնում եմ, որ ինքը պետք է կարգավորվի, եթե դուք իրան, ոչ մի գուշակ քո երեխուն չի օգնի, ավելովա գնա տարեք բժշկի, բուժեք այրան մեջից մաքրեք էտ ամեն ինչը ու հետը զրուցի, գուրգուրանք ու փաղաքշանք դուր և պտի աշխատի ինքը։ Մեքենաների գործ կարա շատ լավ անի, որտեղ ձերքի շնորքել կա իրա մոտ։ Հա, ձերքի շնորքել ունի ամեն ինչ էլ, ուղակի չի օգտագործում։ Հա, բա ինչ օգտագործի, փողը կտա, կգնա կխանի։ Ինչի շատ կա, չլսեցի։ Կամուսնանա այդ դեպքում։
Հիմա ես քեզ հարց եմ տալու, որ դու աղջիկ ունենայիր, այդ ընս տղայի կտայիր։ Բայց ոնց ասեմ կամուսնանա, այդ աղջիկն էլ դժբախտանա։ Ինքը վատ տղա չի։ Վատ տղա չի միջալուց, խափում, անընդհատ խափում, փու, ինչի՞ չի սովորել։ Ինքան լավ բաներ կար իր ամուսնության մեջ առաջ գնալու, ինքան լավ բաներ կա, դունդուկ չի է, ծուլիկա ու անգործության մատնված, փողոցն է իրան կանչել։ Հիմա էլ ինքան կա փողոցը, փողոցը կանչում է երեխեքին, փչացնում, ինչ էլ սարքում է։ Քո լացելն էլ ոչինչ չի օգնի, Մերի ջան։ Մի լացեղի, ինք չի օգնի, լացը լացա բերում, մի արա տենց բաներ, իրա մոտ էլ մի լացեղի։ Ուղղակի իրան համոզի հասկացրու, գնա բուժման, որ գնա բուժման, այս մեջ իստուս կա ուղեղը կաշխատի իրա։ Ու աշխատանք թող գտնի, միտեղ մտնի, մեքենաները գործել կարանի, այդ բանվորական, շինարարական աշխատանքներ էլ կարանի, կարայինք այդ ամեն անի։ Արդե որ իր աշխատանք ունեցավ, ամուսնությունը կլինի։ Բնակարանի խնդիր ունենք, այս տղան առողջականի խնդիր ունի, նաև այդ խմիչքը, դու մտածում ես ամուսնության մասին։ Ճիշտ չի, մի հատ այս հարցերը, այս հարցերը կարգավորվի լավանա, ամուսնությունը կլինի, որովհետև իր ամոթ կա այդ տվյալներն ամուսնության, որովհետև երկու երեխա ցույց տալիս է իրան, բայց պետք է ամուսնանա, որ լինի։ Ինչը որ տրված է գառասկոպում, նշանակում է շանսերը կա լինելու, մնում է մարդը անի։ Այսքան, քեզ համբերություն, բայց մտածի իմ խնդրանքով, որովհետև ես բոլոր տղաների հետ եմ, դա բոլորը գիտեն, որպեսզի հետո 42 տարեկանից 10 աստված փոխվի, որովհետև 42-ից շատ բաներ փոխվում է տղամարդկանց մոտ, մինչև 49 տարեկան, 7-7 տարի մեկ բոլորի կյանքում փոփոխություն է լինում, ու պետք է երկու ոտքը գետնի խփի, կանգնի, որ ես սխալ եմ եղել ու հիմա գնալու եմ առաջ։ Ինքն աղեղնավոր է, իր առջե պետք է դնի նպատակ ու գնա առաջ, այսքանը։ Աստված օգնական ձեզ։ Խնդրեմ, Մերի ջան, դուք էլ առողջ եղեք։ Հաջողություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներկայանաք։ Անունս Մանվելա։ Չէ, լավ է, դրանք պետք չէ։ Դու շատ լավ ընտանիք ունես միջալուց։ Այդ հաստատ։ Հա, երկու դրանքով լավ է։ Բա դրանից լավ բան, աշխարհ ամենամեծ բանն է, երեխեքդ էլ շատ լավ։ Քո հարցը տուր, Մամիլ ջան, կոնկրետ քո հարցը տուր, հստակ, ինչ է քեզ հետաքրքրում, այո, մի հարց, հստակ տուր, մի անգամից քեզ ասեմ, դու ծնվել ես շատ հաջողակ աստղի տակ, իմացի, քո Յուպիտերը գտնվում է ձկան մեջ, որ տալիս է հաջողակ լինել, պարզապես դու ձեռքը տնտեղ ես գցում, որը քոնը չի, այդ էմիգրացիայի երկիր լքելու հարցերը քեզ մոտ կա, բայց դեռ պահը չի հասունացել։ Ընտանիքը մի գուցե քո կնոջ մոտ կամ երեխաներին չի թույլատրում երկիր փոխել, դրա համար էլ չի ստացվում։ Դու չգիտես էլ, բայց քո Յուպիտերը ցույց է տալի, որ չի բացառում, որ դու երկիր փոխես, բայց դու ինչ գիտես, երկիրը փոխես, գնաս, ընդեղ քեզ մոտ լավ կլինի։ Այ տենց, բա ինչ լավ է։ Ինչ լավ է, որ մեկն ասես չեմ փոխում։ Հիմա քո հարցը ինձ տուր, մենակ հստակ, հստակ հարց տուր։ Հստակ ինչից սկսեմ, ինչ գործ սկսեմ, ինչից սկսեմ, ոչ մի բան, ինչ առնեմ կիսատամանում, ու միշտ ձեզ կիսատամանում, մի անհաջողություն լինում է կիսատամանում։ Որտև քոնը չի, այնից բաներ ես անում, որը քոնը չի, քո Յուպիտերը այնքան ուժեղ է, նորմալ պտտվում է, որ քեզ հնարավորություն է տալի, բայց դու գնում ես այնից տեղ, որը քոնը չի, օնակիչ գործ ես արել, որ չի ստացվել, ստա արդեն ես տեսա երեք բան, որ հստակ քոնն է լինելու, պտի անես դու, դու ինչ ես արել, որ չի ստացվում։ Մեքենայի գործեմ արել, դու կիսատ թողել։ Մեքենան քոնը չի, ընդհանրապես մեքենա, ձկները մեքենաների հետ գործ չունեն,
ստացվում էր շատ լավ։ Եթե ստաց լավ ստացվեր, միջև հիմա լավ կլիներ։ Եթե մի բան է, եթե մի… Ինչ ուզում եմ անեմ, մի տարի, երկ տարի տո միատ պատվանալում ու տենց ամենեք։ Որտև քոնը չի, մարդիկ չեն ուզում հասկանա, որ իրանը չի։ Եթե մարդուն տրված է այսինչ բան անել ու իրեն ա ու լավ ա, ինքը երկար շարունակվում ա դա, երկար գնում ա, բոլոր հիմնարկները փակվում, բայց քեզ չեն հանի, որտեվ քոնն ա, բայց դու չես գ… քու Մերկուրին ձկան մեջ ա, սա բացարձակ մեքենաներ հետ գործ չունի, եթե դու ամեն ինչում նախ պետք ա հումոր անես, իմացի, ձկները իրանք հումոր են, բայց քո որ… Որքում, ասենք հումորով, կամ գործեր հետ միշտ հումորով տանես, առաջ կրիվ հալմաղալ չարվի։ Ուղակի դու ունես Վեներա, ինքը շատ չոր կանգնած ատեղ, այդ սեղ ճրում ա, որ պոզեր ա, մեկ էլ տեսար ընտանիքում կարած պոզերը տնկեց, ինչի համար չես հասկանում։ Ինչն ա քեզ ավելի խորհուրդ տվում, Մարսըդ, Մարսը գտնում ա հորդ համաստեղություն, որ նա խանդոտ մարդ ես համարվում, որ անիմաստ ա, անիմաստ ա, ես հրաշալի ընտանիքին ինչ ես ամեն ինչ փչացնում։ Ու հացիփուր, սնունդի հետ կապված, հացիփուր բացես, ծաղիկների սրահ կարաս անես, վարսավիրանոց կարաս անես, ինչը որ գեղեցիկ ա, ինչը սիրուն ա, դա քոնն ա, ու նաև սնունդի հետ կապված բաներ, մենակ աշխատի չխափես, ես պարզ կեզ ասեմ, որտև ստեղ ավանջորաները ցույց տալիս ա, որը մախինացաներ մի քիչ անող ես, դա պետք չի քեզ։ Հետո ծխել խմերն էլ ա քեզ արգելված, փաստաթղթերի օրենք հետ կապված խնդիրներ, բացարձակ ես չի կարելի տենց բաներ, ու մոտդ բավականին մեծ փոփոխություններ ա, ես քանի տարի քեզ մոտ համենը 11 տարի կարմիչեսկի ծրագիր ա գնում, որ դու քո պորտկումով, քո պահվածքով փչացնում ես ամեն ինչ, քո լուսնային հանգույցն ա, դու թույլ չես տալի ոչ ոք քո եսին կպնի, քո իրավունքին կպնի, քո ինքնուրույնությանը կպնի, բայց դու կպնում ես, այս ա ավատ, դու քո տեղը չես կարողանում գտնես, ասում ես ինչի ձեռք եմ տալի, չի լինում, նման հարցեր շատ են տալիս, ամեն առաջինը, ես արդեն գիտեմ այդ հարցի տակը, հարցը պատասխան ինքը պարունակում ա, ուզում ես ասել, որ քո վրա աչքա թուղթ ու գիր կա, դրա համար չի լինում, ես տենց անհետ այդ բաներ չեմ խոսում, լինում ա, որ տենց բաներ ելնում ա, լինում ա, ես չեմ հերքում։ Ուտի շատ կնի, բայց ես չեմ էլ հավատում այդ բանին, մենակ ասում։ Չէ, պտի հավատաց, որտև այդ գիրը մագյան աշխարհում գոյություն ունի, լավ էլ անում է, լավ էլ ազդում է, ուղղակի դու ուժեղ եղի, դու ուժեղ եղի, որ ես կարող եմ, իմացի դա, եթե մատ փուշ ա մտել, դա քո փորձությունը սկսվել է ու քեզ տրվել ա հաղթահարել, դրա համար ասի Յուպիտերը շատ ուժեղ ա, որ քեզ տվել ա անդունդից չընկնել, կանգնում ես անդունդի, բայց չես ընկնում, քեզ տվել ա, տրված ա հաղթահարել և դուրս գալ, այս բոլոր ձկներին չի վերաբերում, ում Յուպիտերը… Դու պետք ա հաղթահարես դրանք, գիտես ինչ, դուք որ հարցնում, միատ ինձ լսի խնդրում եմ, դուք որ ասում են գեպ ա դա լինելու, ես չեմ կարա ասեմ, մի ամիս հետո կլինի, թե մի տարի հետո կլինի, ես պետք ա հարցնեմ, բայց դու ինչ ես անում, որ լինի, հիմա ես քեզ ասում գնա հացի փուռ բաց, դուք ասես ես չեմ կարա, չունեմ, հնարավոր չի, չեմ ուզում, կամ էդին սազական չի, գնա մեքենա առուց, ախի, չի ստացվի, չի ստացվի քեզ մտա, որտեղ դա քոնը չի, որտեղ որ դու մտել ես աշխատելու, որ ինչ գործով որ դու սպաղվել ես, ինքը չի ստացվել, նորից մի հետ գնա ըտեղ, ինչը որ քեզ համար լավ չի եղել, որտեղ լավ չի եղել, յուրաքանչյուր հարցում մի կրկնի դա, դա անցյալի մեջ ա, հենց քո սխալը տեղ ա գտնվում, դու տեսել ես, որ քո հարևանի տղան ասենք ինչ որ սենց մի բան արել լավ ա ստացվի, ուզում ես դու էլ անես, մեր հայերի մոտ այդ սովորույթը կա, մեր հայերի մոտ այդ սովորույթը կա, այդ ոնց ա նա արեց եղավ ու ես անում եմ, չի լինում, հարկավոր չի, տարբերին տարբեր ա տրված, առաջինը ես քեզ ասում արագ-արագ ասեմ, ծուկը ինքը օրենք ա, որտեղ մտնում ես ինչ անում ես, աշխատի օրենքով լինի քեզ մոտ ամեն ինչը, փաստաթղթերը,
ֆինանսները, այդ հարկեր, վարկեր, ինչ լինում է տան այդ մոծումները, ամեն ինչը դու պետք է առաջնային աշխատես օրենքի հետ խնդիրներ ընդհանրապես կյանքում չունենալ։ Այս մեկ, մյուսը, ընտանիքիդ գցի առաջի պլան, ոնց որ ասում են, մի նեղացրու կնոջդ, որտեղ ինքը քեզ հրաշալի երեխաներ ա պարգևել, իրոք ընտանիքդ լավն ա, դու էլ գիտես, որ դա լավն ա, ու այդ տեղը չգտնելով նյարդայնանում ես։ Մեր հայ տղաներն էլ միշտ ուզում են ընտանիքում ճիգի տերևան, պետք չի տենց, դու ջրային նշան ես, դու պետի կյանքը շատ մեղմ անցկացնես, ջուրին կգբերի ընդեղ, որտեղ որ կեղտոտ բաներ էլ կլինի, ձնհալը հատկապես գարնանը հալացնելու է ինչքան կեղտու զիբիլ կա, դա անցյալի պատմությունը, սենց քշելով կբերի, կմաքրի, հիմա էլ կմաքրվի, հիմա քո այդ շրջանը ծնունդից հետո սպասվում է բավականին դրական քայլեր քեզ մոտ, քո ծնունդից հետո, հիմա սահմանափակումներ է գնում երկար ժամանակա քեզ մոտ, երևի մի քիչ տարուի կես էլ կտևի, դա Սատուրն մոլորակից է, ինքը չի թողնում, որ դու շատ առաջ գնաս, որ չգնաս լրիվ կործանվես, այսինչ մտածեք, ու կբացվի քեզ մոտ, բայց այդ իմ ասած ծրագիրը, այդ սնունդի հետ կապված և այդ սալոնները դու կարող ես քո մոտ կստացվի։ Կինդ որ ամսվա ծնունդա, կինդ։ Հունվար։ Այցեղջուրն է ինքնա, ստեղ կա այցեղջուր։ Վեներա տա, դա սիրում ես կնոջդ, լավ նորմալ ընտանիք ա, լավ ընտանիք ա։ Երեխաներդ կարգին, գիր գրականություն, սեր մցրու, երեխեքը արթնանան տեսնեն, որ մաման, պապան իրար շատ են սիրում, որ երեխեքը առողջ աճեն։ Հա, ու կատակներ արա, դու տես այնքան արա կանցնի Մամել ջան այդ վատը, վատը արա կանցնի, նեղություն արա կանցնի ու միանգամից կգա քո առջև, որտեղ քո մոլորակները և Մերկուրի տան լավ տեղ, և Յուպիտերն է նորմալ, մի քիչ չորս բնավորությամբ այդ նորմալ եմ ընդունում, հայ տղաները տենց են լինում, ոչինչ, կանեք պիտի հանդուրժող լինենք ու կինը լուրջ կին ա ու լավ մայր ա իմիջալուց, ինքն էլ ա չոր, երեխեքի այդքան չոր մեղեք, դու ավելի փափուկ ես քան ինքը, ասա մի քիչ փափուկ եղ երեխեքի հետ, ամեն ինչ կստացվի, Աստված ձեզ օգնական, Մամվել ջան։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ու Հայաստան չլքես, մեր Երևանը շատ լավն է։ Մեր Հայաստանը շատ լավն է, համ ու հոտը ստեղ է, ոչ մի երկուն մեզ համ ու հոտը, ջան ու ջիգարը չկա։ Մենք ստեղ տաքսիստները մեր ընկերներն են, խանութիները մեր ընկերներն են, բոլորին անծանոթ, մենք շատ լավն ենք, թող օտարները մեզ չփոխեն։ Աստված օգնական ձեզ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ընկերներ ջան, վերջացրեցինք այսօր էլ, երեք հոգու զրուցեցինք, տեսնենք հիմա ինչպես կանեն, իմ ասածից, իմ խրացից հետո իրանք ինչպես կվարվեն, ինձ թվում ա կլինեն, Մամվելը խելոք տղա էր, կլինի, լսող ավելի շուտ կարևորը, բոլորի մոտ էլ կլինի, ամեն ինչ կկարգավորվի, միայն լավատես լինեք։ Իմ վերջի խոսքը, սենց եզրափակենք, ինչպես ասում են, ինչ եմ գրել ձեզ ներկայացնելու համար, կա երազանք, կա հույս, և այդ ամեն ինչը մոմն ա։ Լսեք ինչ եմ ասում, քանի որ մոմի խորհրդանշը լույս-հույս հավատա, ու մենք վազում ենք եկեղեցի ընդեղից ինչ-որ բան խնդրելու, սպասելու, ուզելու, աղոթքն էլ խնդրանք ա համարվում, ես միջև անգամ սխեմայով էի այլել, որ երազանքը մոմն ա ու հույսը Էլինորից մոմն ա համարվում, մի կապը ու կապը արարիչի հետ, մենք մոմը վառում ենք ու կապում ենք այդ ճրակը, որ բարձրանում ա վերև, այդ մոմի լույսը, այդ կրակը, այդ ջերմությունը, ամեն ինչը արարիչի հետ ա, ու Աստված բարի ա, Աստված սեր ա, ու մի նեղացրեք ձեր միջի սիրուն, որտեղ մեր Հիսուսի կփոքրիք և Աստված ինքը ընդեղ ա, Աստված փչեց, մենք եկանք այս աշխարհ, ու մի չարացեք, այդ չարությունը ձեր մեջից անեք, մենք նեղացնում ենք, ես շատ եմ այդ հարցերը տվել շատ ու մտածում եմ շատ, ինչի համար ամբողջ միազգ աղոթեց ու հիմա էլ աղոթում ա, ոտեղ էլ հավատը կորցրել ա, և այս աղոթքները տեղ չի հասնում, ինչի համար, որտեղ մեր մեջ են փչած օդին, են թթվածին, այնց 20 թվականից ես կոմ կորոնան որ եղավ, մենք նեղացրել ենք Տիրոջը, մենք են մեր մեջի փոքրիկ Հիսուսիկին նեղացրել ենք, ինքը խռովել ա,
դրա համար ինքը չի լսում մեր խոսքը, ինքը մեր աղոթքները չի լսում։ Փորձեք բարին մտցրեք ձեր մեջ, սիրեք ձեր այն փոքրիկ մանուկին, մանուկն է մեր մեջ, տիրամուր ձեռքին կրկած այդ մանուկն է, ինչքան սիրուն ու նուրբ է։ Բոլորը ձեր աղոթքների մեջ խնդրեք տիրամուրը, որտեղ շատ հզորատել, միջնորդ է համարվում բարեխոսությունը, տիրամուր, ով ինչ կասի, կասի, ես շատ լսում եմ, որ այդ հեթանոսության ինչ են խոսում, են մեկ ընտեղ երկու, իրանց իրավունքն է, տիրամուրը, տիրամուր ձերքին, բոլորը պատկերացրեք ձեզ, դուք եք ու ձեր երեխաները, տիրամուր գրկին, այդ մենք ենք, ինչպես տիրամայրն է պահում Հիսուսին իր գրկում, այնպես էլ տիրամայրը պահում է մեզ, ում էլի կրկնում եմ, շատ խնդրանքով եմ կրկնում, մի նեղացրեք ձեր մեջի Հիսուսի կին, որպեսի Տերը մեր աղոթքները լսի, թե չէ դուրս կգա, այդ օդը փչեց, ինչի է կյանքը կարճացել, այսքան հատկապես տղաները, դուրս է գալ օդը մեր մեջից, սերն է պակասում, սերը պակասել է, սերը կորել է, սերը չորացել է, նորից մտցրեք մեր մեջ, ու տեսեք հայոց աշխարհ ինչքան կծաղկի, որտեղ 24 թվականը շատ կարևոր տարի է համարվում Հայաստանի համար, շատ կարևոր, կամ բարձրունք, կամ անկում, ես անկում չեմ տեսնում, ամեն ընտանիք իր մեջ թուտա մտածի, այդ որ տան անկյուններում մոմեր ենք վառում, սրբապատկերն, ինչի ենք դնում ձևական, ձևական ու անգիր տեքստեր, սիրեք ձեր ընտանիքը, ձեր անկյունը, ձեր օջախը, ամեն ինչ բարին կլինի մեր Հայաստանին, Աստված բոլորից հետ։